Աշխատանքային այցով Բրազիլիայի Դաշնային Հանրապետությունում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանը Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի ուղեկցությամբ Ռիոյի օլիմպիական ավանում հանդիպել է 31-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանը ներկայացնող մարզիկների հետ։ Նախագահը վստահություն է հայտնել, որ հայ մարզիկներն ունենալու են հաջողություններ և հիշեցրել, որ այդ հաջողությունները նաև մեր ժողովրդին ավելի ճանաչելի են դարձնում։ Սերժ Սարգսյանը շեշտել է, որ հայ մարզիկները մրցելու են այլ, ավելի մեծ ազգերի ընտրյալների հետ, ովքեր իրենց սեփական երկրում հազարավոր մրցակիցներ ունեն, և այդ հանգամանքից ելնելով է, որ հայ մարզիկների ձեռքբերումը ավելի է արժևորվելու։ Ես վստահ եմ, որ մենք անշուշտ ունենալու ենք լավ արդյունքներ։ Ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ դուք այստեղ միայն ձեր սպորտային առավելությունը չի, որ պետք է ընդգծեք։ Ի տարբերություն այլ երկրների, խոշոր երկրների, ի տարբերություն Չինաստանի, ի տարբերություն Միացյալ Նահանգների, ի տարբերություն նույն Բրազիլիայի, ձեր սպորտային հաջողությունները նաև մեր ժողովրդին ավելի ճանաչելի են դարձնում։ Ձեր հաջողությունը գնահատվում է նաև ելնելով այն հանգամանքից, որ դուք մրցում եք ընտրյալների հետ, ովքեր իրենց սեփական երկրներում հազարավոր մրցակիցներ ունեն։ Ես հստակ տվյալներ չունեմ, չկա վիճակագրություն, բայց ես վստահ եմ, որ Չինաստանում կամ մարզաձևեր, որտեղ մրցումներին և ընդհանրապես այդ մարզաձևով զբաղվում են մեր ամբողջ ժողովրդի չափ մարզիկներ։ Եվ սրանով կրկնապատվում է, արժևորվում է ձեր ձեռքբերումը։ Փոքր ժողովուրդները միշտ շատ ավելի զգայուն են լինում այսպիսի դեպքերում, անհաջողությունից հուսախապ են լինում, բայց հաջողությունից էլ ոգևորվում են։ Վստահ եմ, որ դուք ամբողջ աշխարհում շատ երկրպագուներ ունեք, շատ ցանկացողներ ունեք, և դա ձեզ պետք է ոգևորի։ Իր հերթին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը նշել է, որ ամենակարևոր մրցելյութները դեռ առջևում են։ Հայ ազգը հավատում է հայ մարզիկներին ու անհամբեր սպասում այդքան ցանկալի ոսկե մեդալին։ ՀԱՕՔ նախագահը նաև քաջալերել է վնասված տացած մեր մարզիկներին, նշելով, որ ցանկացած պահին լինելու է նրանց կողքին։ Ամենակարևորը դու գիտեք, որ դուք ուժեղ եք, դապացուցել եք։ Այսօր ամբողջ ազգը ձեզ սպասում։ Մենք նույնպես, որը օր ու գիշեր սպասում ենք այդ հաղթանակներին։ Այնպես որ հենց այնպես չենք սպասում, դա ապացուցել եք 4 տարիների ընթացքում։ Այսօր բոլորն էլ գիտեն, որ մեդալները մերն են, որոշ մեդալներ։ Ու նույնը ասենք, թե հիմա Անդրանիկի հարցը, որ գիտենք, աշխարհն էլ գիտեր, որ մեդալը մերն է, բայց անհաջողություն առաքել է, որը ոտը ցավացրեց, բայց ամենակարևորը այսօր մենք չունենք 1-2-3-ը, մենք ունենք 10-12-ը, որը նախ մեդալներ պետք է բերեն։ Այնպես որ դուխները տեղը, ես նորից եմ ասել, դուրս գալուց հաղթանակը ձերն է, վախվխելով չի կարելի, այլ ուշադիր հաղթական, նորից եմ ասում, աշխարհի հայությունը ձեզ է սպասում, չի լինի առանց մեդալ մենք գնանք, դուք պետք է դա ապացուցեք, դա պետք է ցույց տաք, անհնարին է հնարին սարքել։ Այնպես որ նորից եմ ասում, անհնարին բան ձեզնից չենք պահանջում, միայն լուրջ մոտեցում, ուշադրություն, ու նորից եմ ասում, սպորտային հաջողությունը գիտեմ, բայց մեկը չի, երկուսը չի, երեքը չի, 4-ը չի, 5-ը չի, 10-10-ից ավելին։ Այնպես որ մենք այստեղ ենք, դուխով տեղը տեղին մասնակցում եք, վստահ ձեր վրա, համոզված ու հաղթանակը լինում։ Աստված ձեզ պահապան լինի, մենք սպասում ենք ձեր մեդալները։ Նախագահ Սերժ Սարգսյանը և ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը ներկա կլինեն նաև հայ մարզիկների մրցելյութերին և կփորձեն հենց մրցման ժամանակ քաջալերել ու աջակցել մեր օլիմպիականներին։ Ամեն ինչ արժևումը, մենք գիտենք, որ ունենք հզոր, ուժեղ չեմպիոն մասնակիցներ օլիմպիական խաղերի, մենք արդեն այստեղ ենք, ինձ թվում է արդեն վաղվանից
ամեն ինչ նորմալ է լինելու, մենք կարողանալու ենք այդ մեր ամբողջ հայության, աշխարհի հայությանը մեր այսպիսի մասնակցելով ուրախացնենք, մեր ազգին ավելի մեծ ճանաչում տանք, հաղթանակներ եւ հաջողություն տանք։ Աստված թող պահպան լինի։ Ամենակարևորը մենք ասում ենք, օդից մեդալներ չենք ուզում, մենք նախապատրաստել ենք այդ թիմը, թիմը կա։ Հիմա մնում է մի քիչ հաջողություն եւ հույսով ենք, որ մեկը չեղավ, երկուսը, երեքը, որտեղ երկու երեքը չունենք անցյալ տարիներ պես, այլ 10-15 ունենք։ Ոնց լինի դրանցից մեկ, երկու, երեքը հաջողության կհասնի եւ հաղթանակներ կբարգվեն մեր ազգին, մեր ժողովրդին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։